մեր ներգայություն արստե անդեղ փոխրացնել եւ ի վերջո ընդհանուր առմամբ հայ ազգի ուղությամբ այսպես փոխրամասնություն դիտել որ պետք է այդ փոխրամասնությունը կամ եկրեն դուրս մղել կամ լուծել իր մեջ ուզածման ջամփով այլասերման ջամփով լեզվափոխությամբ անվանափոխությամբ եւ ադիգա փաստը նույն սովետական շրջանի ներկայ էր թե ինչ կրնանք անել այս հարցը մակրավելու համար պետք է այսօրվա աշխարհակաղակական իրականությունները ներկա առնելով պայքարել պատմությունը իր ղարքի մեջ որոշ լծակներ գտա բայց ներկա իրավական ճաշը պետք է վերցնենք եւ ներկա իրավական ճաշի մեջ եվրոխորհուրդը հիմնական ներկայություն է եւ թե Հայաստան թե Վրաստան մաս կգազմեն եվրոխորհուրդին եւ եվրոխորհուրդը ճամփով իրավունքներ ունենք իբրև լեզվական փոխրամասնություն, իբրև գրոնական փոխրամասնություն, Վրաստանի տարածքին եւ Վրաստանը ինչպես որ քիչ առաջ նշվեց, ինչի հիմա չի հարկեր իր գրոնական փոխրամասնություններով իրավունքները, նույնպես չի հարկեր լեզվական առումով փոխրամասնություններով իրավունքները։ Այս հարցերը պետք է տրվին Եվրոպայի արչեւ, դատարաններու ճարփով, մարդկային իրավանց խմբակներու ճամփով եւ այդպեսով պայքարը շարունակել Եվրոպայի ճակատի վրա եւ առհասարակ համաշխարհային ճակատի վրա։ Իսկ ամենակարևորը ամրապնդվել պատմական ժողովի մեր քյուրերուն քաղաքներում մեջ դնդեսաբես զորակցիլ մեր հայրենագիսներուն եւ մեր հայ ընտանիքները մնան իրենց հայկական պատմական օղերուն վրա։ Իհարկե դա է կարևորագույն հարցը։ Ինչպես կապը Բեյրութի հետ վերականգնվել է, ես կարաչարկեմ վերադառնանք նորից Բեյրութ։ Լսում եք մեզ։ Այո, արդյոմ, ուրեմն բարոն Վարդան Թաշչյանը ջավախ դեղե գադու բարբերատերտի խմբակիրը քիչ առաջ բացատրեց, թե ինչպես հիմնված է այդ բարբերատերտը եւ սկսած էր խոսել ջավախքի հարցին մասին, այժմ թույլ տանք շարունակե իր միտքը։ Այո, ուրեմն ըստ երևույթին վարած բադրիարքի առողջության մտահոգելու պատճառներ չկան, որովհետև ինքը բավարար առողջություն ունեցավ եւ ունի ստերեոիդին հյուրեր ընդունելու, սակայն մեզի համար իսկապես մտահոգիչ ուրեմն իրականություն է վրացական կենտրոնական իշխանություններուն վրաց եկեղեցու անառողջ մոտեցումները հանդեպ ջավախքի մեր հայրենագիտներ։ Գարզեմ, որ մեր այս մտահոգությունները անհիմն չեն, անցած մանավանդ ասենք Վրաստանի անկախությունեն երբ դերակատարությունը բավական հասանելի եղավ ջավախքի մեջ երող իրավիճակի մասին, մենք ամեն օր, ամեն ամիս մշտականորեն իրազեկվեցանք այն ուրեմն քայլերուն, որոնք ուղղակի կհագասեն ջավախքի մեջ մեր հայրենագիտներու կյանքին եւ շահերուն։ Ուրեմն անառողջ մոտեցումներն են վրացական պետության տարը աբրած, ուրեմն մոտեցումներն են, որոնք այսօր գերիշխեն ուրեմն ջավախքի հայության նկատմամբ իրենց կիրառած քաղաքականության մեջ, եւ ասենք դժբախտաբար մենք դեսնենք այդ փաստերը, որ վաճառքը դառնան ջավախքի հայաթափման, վաճառքը դառնան, որ այնտեղ ժողովուրդը հավաքայի հերանգարի իմաստով հույսը, ուրեմն օրեոր գործընծնե, եւ անշուշտ այստեղ դա նաեւ մեկ այլ վտանգը, որ ջավախքի հայաթափման զուգահեռ դա նաեւ մեծ վտանգ եւ հավանականություն, որ այդ դարածները անցնեն ադրբեջանական եւ թուրքական ուրեմն աստեցության դակ։ Հետևաբար գարձեմ, որ պետք է բոլոր միջոցներուն դիմի, որպեսզի այս ընթացքին վերջ մտրվի։ Գարձեմ, որ այստեղ նաև ներիկներ ունին մեր Սպիրկյան գարույցները, ուզեմ ցեզի նաև գիսել դերակատարություն այն մասին, որ օրինակի համար վերջերս համաձայնություն գայացավ Բեյրութի մեջ գործող Հայգազյան համալսարանին հետ, որպեսի ջավախեն մեկուսանով ուրեմն իրուսումը շարունակի Բեյրութի մեջ, այս իմաստով բավական աշխուժ եւ արդյունավետ գործունեություն գծավալի օրինակի համար Երգեւ Միության արդասահմանյան ուրեմն գարույցները, որոնք Եվրոխորհրդի ադյաններում մոտ եւ մագի
մարմիններու մոտ իրենց կարելին գնեն, որպեսի պաշտպանեն ջավախկայության մշակութային լեզվական ուրեմն իրավունքները։ Ուրեմն ասոնք սակայն գրնան մեծ աստեցություն չունենալ դեղույն վրա, որովհետև դարձեմ շատ դժվար պիտի ելա, որ որևէ մեկ օրինակ համար դնդեսական ներդրում կատարվի Սպիրկին կողմի ջավախտի մեջ, որովհետև մենք տեսնենք այսօր վրացական իշխանությունները իրենք նաև դնդեսական դաշտի վրա հալածանքներ կձեռնարկեն հայության դեմ ջավախտի մեջ, շատ դժվար պիտի ելա, որ օրինակ համար գրթական հաստատությունները բուն ջավախտի մեջ փորձեն գործունեություն ծավալել, որովհետև մենք իրազեկ ենք, որ վրացական իշխանությունները բուն ջավախկահայության, այսինքն իրենց քաղաքացիներուն նաև արգել կհանդիսանան, որպեսզի օրինակի համար ախալգալակի մեջ կարողանան համալսարան հիմնադրեն, կամ դժվարություններ գոյություն ունին հայկական դպրոցներում մեջ հայերեն լեզվի հայոց պատմության դասավանդման վերաբերյալ, կամ նույնիսկ մեր գրոնական գազմագերություններուն համար դժվար դիտել աշխատել ջավախկի մեջ ոչ մեկ ներդրում կատարել հոգևոր աշխատանքի, խոսքը Արտասահմանյան հայկական գրոնական հաստատություններու մասին է, որովհետև մենք գիտենք, որ ինչքան անբարոյացական վերաբերմունքի կարժանանան դեղույն վրա Էջմիածնի հետ նույնիսկ հարաբերություններ սերդացնելու ջավակայության փորձերը։ Վրացական կառավարությունը պետք է ինքն իր երկրի շահերուն համար լուրջ երկխոսություն հաստատի ջավախկի հայության հետ, շատ հստակ երբով իմանա, որ բուն վրացական պետականության և վրացական պետական դան այսպես գարկավորման համար անհրաժեշտ է, որպեսի այդ շրջանը այլևս ենթակա չմնա խտրականության, որ ջավախը չտիտեն որպես խորտ զավակ, չտիտեն որպես ուրեմն ջավախկայությունը չտիտեն որպես այսպես օդար մարմին իրենց պետական գազմի մեջ, և մանավանդ չտիտեն ջավախկի հայության ծկտումները գարկավորելու իրենց ներքին հարցերը որպես 5-րդ զորասյունի գործողություն պետական ուրեմն վրացական պետության գառույցին մեջ։ Ջավախկի հայության բարվոքությունը, ջավախկի մեջ հայական ներկայության ամրապնդում և ապահովումը սերդորեն ուրեմն շատ մեծ աստեցություն ունի ընդհանուր տարածաշրջանային գայունության և խաղաղության վրա, և վրացական պետությունը պետք է իր պատասխանատվությունը ստանցնի շրջանային այդ գայունության և ապահովության պահպանման նկատմամբ։ Շնորհակալ եմ, պարոն Թաշյան, շատ հաճելի է, որ Սփյուռքում գիտակցում են այդ լուրջ խնդիրների լրջությունը, և որ կապը Սփյուռքի և ջավախի միջև շարունակում է ամրապնդվել, քանի որ ջավախը իհարկե մենք Սփյուռք չենք համարում։ Պարոն Մինասյան, խնդիրները, որոնք այժմ ակտուալ են վիրահայության համար, ակտուալ են նաև այլ ազգային կրոնական փոքրամասնությունների համար Վրաստանում։ Գիտեմ, որ նույն խնդիրը ունի կաթոլիկ համայնքը, ռուս ուղղափառ համայնքը, այսինքն դա դիսկրիմինացիա չէ կոնկրետ հայերի նկատմամբ, ես ճիշտ եմ հասկանում։ Բնականաբար բոլոր ազգային փոքրամասնությունները Վրաստանում ունեն այդ խնդիրները, բայց հայերի դեպքում խնդիրը բարձրանում է ավելի շատ այն հարցը, որ ես կարծում եմ հայերի դեպքում ավելի շատ երևում է քաղաքական ուղղվածությունը և նաև հասարակության կողմից որոշ չափով զգուշավոր մոտեցումը, և դա կապված է նրա հետ, որ առաջին է հայերը կազմում են համար մեկ փոքրամասնությունը Վրաստանում։ Արդյոք, եթե մենք… Որքան գիտեմ, ադրբեջանցիները արդեն ավելին են։ Ես կարող ասեմ, որ 2002 թվականի մարտահրավերը եղել է վերջի օֆիցիալ մարտահրավերը, և այդ տվյալներով միայն այն Վրաստանի տարածքում, որը որ գտնվում է դե յուրե Թբիլիսի ազդեցության տակ, հայերը կազմում մոտավորապես 250 000 բնակչություն։ Բացի դրանից դե յուրե այս Վրաստանի Աբխազիայի կամ Օսեթիայի տարածքում բավականին մեծ առնվազն մոտ 100 000 հայ բնակչություն կա, և բացի դրանից մենք պիտի նաև նկատի առնենք, որ իրական, ասենք, թվերը, ասենք, Թիվլիզում կամ ջավախկի որոշ շրջաններում հայերի, որոնք որ նշվել են որպես վրացի, այլ ոչ թե հայ, բայց պահպանում են իր և հայեր լեզուն և էթնիկ… Կան նաև այդպիսի։ Բավականին մեծ թվում, և այդ առումով ես կարծում եմ հայերը բավականին
ազդեցիկ եւ բավականին մեծ դեր են խաղում ազգային փոքրամասնությունների հարցում եւ բացի դրանից հայերի տարբերությունը ասենք նույն ադրբեջանցիներից նրանում է որ հասկանալի է որ ադրբեջանցիների եւ վրացների միջև վրացական եկեղեցու միջև դժվար թե խնդիր կլինի ինչ որ սփավարի պատճանելիության այո եւ բացի դրանից նաեւ մենք պիտի հասկանանք որ այն խնդիրը որը որ ունեն հայերը Վրաստանում եւ ընդհանրապես Հայաստանի եւ հայերի ընկալումը Վրաստանում բավականին կապված է ասենք հայ-ռուսական հարաբերություններից եւ դա ոչ պակաս պատճառը այդ ամբողջ ասենք սպեկտր բարդությունները որոնք որ կան եւ վիրայության համար եւ ինչու՞ չէ նաեւ Հայաստանի Հանրապետության համար որոշ ասենք միջպետական հարաբերությունների շարքում Եվ մենք պիտի դա բնականաբար նկատի առնենք։ Պարոն Մինասյան, ի պատասխան Հայկ առաքելական եկեղեցու պահանջին, այդ 6 եկեղեցիները վերադարձնելու վերաբերյալ, վրացուղափառ եկեղեցին իր պահանջը ներկայացրեց, թե իբր Հայաստանի հյուսիսում կան վրացական եկեղեցիներ, որը հայերը պետք է վերադարձնեն վրացիներին։ Խոսքը Սանայինի, Աղթալայի, Աղբատի վանքերի մասին է։ Նշեմ, որ խոսքը հենց այն տարածքի մասին է, որի վերաբերյալ, որի շուրջ 1919 թվականին կարճատև, բայց արյունալի հայ-վրացական պատերազմ էր եղել։ Այս պահանջը արդյոք վտանգավոր քաղաքական հետևանք չի կարող ունենալ։ Առաջին ասեմ, որ հայ-վրացական պատերազմը եղել է ոչ միայն այդ լորի շրջանում, այլ նաև որոշ ընդհարումներ տեղի ունեցել նաև Ջավախքի խնդրում եւ իրականում հասկանալ է որ հայ-վրացական պատերազմը իր ասենք ակումբներում ուներ ոչ միայն լորի խնդիրը։ Գիտեք, խնդրեմ նրանում է որ իրականում միգուցե ասենք կրոնական ղեկավարության համար նշանակություն ունի թե այս կամ այն եկեղեցում ու պատկանում, բայց կա լուրջ տարբերություն այն պահանջների, որոնք որ առաջարկում են վրացական կողմը եւ այն ինչ որ պահանջում է հայկական կողմը, որտեւ ի տարբերություն Թիֆլիսի կամ Ջավախքի, ինչ կարող դուք գիտեք, Հայաստանի հյուսում գոյություն չունի ուղափառ բնակչություն եւ այլն։ Բայց ինչով են հիմնավորված այդ պահանջները, ինչ որ փաստացի կամ պատմական հիմնավորում կա։ Պատմական հիմնավորումներ կան, ասած այն փաստից, որ այդ տարածքը իր պատմության որոշ շրջանում գտնվել է վրացական ասենք թագավորության կազմում, բայց դուք հասկանում եք, որ յուրաքանչյուր շրջանի մասին մեր տարածաշրջանում կարելի է տարբեր շրջանում վերցնել ինչ որ մի ասենք հատված եւ ասել, որ եթե այս շրջանում, այս դարում, այս տարածքը եղել է այս կամ այն երկրի սահմաններում, ապա մենք ինչ որ միանձնյա իրավունք ունենք այս տարածքի, այս պատմական մշակույթի եւ այլն եւ այլն։ Եվ ընդհանրապես պատմական այդ բոլոր խնդիրները դա առաջերտին պատմաբանների գործն է։ Իսկ այն իսկ մեզ համար կարևոր այն իրական իրավիճակը, որը գոյություն ունի, եւ այն խնդիրները, որը որ կան եւ վիրայության համար, եւ ջավախկայության համար հատկապես, եւ մենք չենք առնչվում, ասենք, վրացական փոքրամասնության խնդիրներին Հայաստանի հյուսում կամ որևէ ձևով մենք չենք կարող խոսենք, որ ասենք Հայաստանում նմանատիպ ոտնահարում են ուղափառ քրիստոնյաների իրավունքները, որտեղ այդպիսի ասենք